Այսօր գտնվում ենք մի շատ յուրօրինակ եւ կարծում եմ քիչ հայտնի վայրում։ Բանի, որտեղ ենք մենք գտնվում։ Մենք շարունակում ենք գտնվել Վայոց Զորի մարզում, խոսելու ենք մի էլի քիչ հայտնի հուշարձանի մասին, խոսքը գնում է Եղեգիսի միջնադարյան հրեական գերեզմանատան մասին։ Որ դարի մասին ենք խոսում։ Խոսքը գնում է 13-14-րդ դարերի մասին։ Հայտնաբերվել է 1997-98 թվականների։ Նոր հայտնաբերված է հայտնաբերվել։ Այն հարցի պատասխանը, թե ինչպես են այս հրյաները միջնադարում հայտնվել Վայոց Զորի մարզում, Եղեգիսում, եւ միևնույն ժամանակ ինչպես են անհետացել, այս երկու հարցը շարունակում է մնալ առեղծվածային։ Նշենք, որ այս գերեզմանատան ամենահին տապանաքարը 1266 թվականով է թվագրվում։ Տիգրան Մեծ իր կառոման ինչ որ փուլում աշխավել է Պաղեստին, վրեժ լուծելու Կլեոպատրա թագուհու ողջուց։ Այնտեղից նա մեծ քանակությամբ հրեան գերիներ է բերել Հայաստան։ Համեցեք հրաշալի Հայաստանը նաև այս հրաշալի վայրն է։ Հրաշալի Հայաստան, շաբաթ օրը, ժամը 19:00-ին։